Բարև իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Ուրեմն հետևորդներիցս մեկը գրել էր, որ պատրաստեք մոժոր։ Հիմա կատարում եմ այդ խնդրանքը, պատրաստելու ենք այսօր մոժոր։ Լորեցների բարբարով խոզի տոտոխի թթու։ Ուրեմն վերցրել եմ տոտիկներ, մշակել ենք այս գլխամասերը, ավելորդ ոսկորը, որ դա անհրաժեշտ չի։ Կտրել ենք, դրել եմ, մաքրել եմ լավ, մազ չկա, լրիվ ամբողջական մաքրված է։ Երկրորդ, դրել եմ սառը ջրի մեջ, հիմա այս տոտիկները դնում ենք եփվելու, տեսնենք, երբ արդեն կեփվի, պատրաստ կլինի, այն ժամանակ արդեն երկրորդ մի ջուրը կթափեմ, փրփուրը որ կա։ Այդ ջուրը կթափեմ, լավ կլվանան տոտիկները, այնուհետև նորից սառը ջրով կեփեմ, մինչև իրա պատրաստ լինելը, այդ ընթացքում կգցեմ համեմունքներ, պղպեղ, կլոր սև պղպեղ և բուրավետ պղպեղ, խառնվել է պղպեղներին, այս բուրավետը, դափն ու տերև, և գցելու եմ սող, մայրս միշտ այդպես էր պատրաստում։ Ու շատ քիչ աղը գցեմ, քանի որ աղը գցելու եմ նաև մարինատի ջրին։ Կացայի մեջ լցել եմ սառը ջուր, հիմա վառեմ գազօջախը և արդեն տոտիկները տեղափոխեմ կացայի մեջ։ Տեսեք ինչքան սպիտակ սիրուն տոտիկներ ա։ Շատ դժվարությամբ տեղը գտավող տեղ են վաճառում, բոլոր մսի կետերում չէր լինում փաստորեն։ Շատ պատահական, մի հատ խանութից եմ, սուպերմարկետից եմ գնել։ Հիմա կեփվի, երբ որ երեսը փրփուր կհավաքվի, այդ ժամանակ կհավաքենք երեսի փրփուրը, այդ ջուրը կթափենք, տոտիկները մի լավ կլվանանք, մանրամաս, ու նոր արդեն երկրորդ անգամ իսկական ջեփ կտանք։ Հիմա այս ջրի մեջ նաև գցում եմ կես գլուխ սող, ինչպես մայրս միշտ պատրաստել է։ Եվ կապն է, փրփուրն է ինքը լավ մաքուր երեսը հանում, և նաև համ հոտը, խոզի ինքը արդեն հանում է, շատ համեղ է ստացում ավելին։ Այսքանը սելի հետևորդներ ջան, երբ որ փրփուրը գա արդեն հավաքել ունեմ, մի հատ կնկարենք, ջուրը կթափեմ, կլվանամ, այդ ժամանակ ու արդեն երկրորդ եփի ժամանակ ցույց կտամ, ջրին գցում եմ համեմունքներ, դափն ու տերև և կլոր սև պղպեղ, բուրավետ պղպեղի հետ մեկտեղ ու մի փոքր աղ, իսկ երբ որ արդեն պատրաստ լինի, գցելու եմ մաղադանոս, գազար և սխտոր ու դնելու ենք մեկից երկու օր սառը տեղ, ոչ թե սառնամ, այլ սառը տեղ, որպեսզի մեր մարինադը թթուն պատրաստվի, արդեն կարող ենք մատուցել։ Այսքանը առայժմ, մինչ փրփուրի գալը։ Սելի հետևորդներ ջան, արդեն փրփուրը եկել է, ուզում եմ հավաքեմ, կթալով չեմ քաշելու փրփուրը, ընդամենը այս խոհանոցային անձեռոցի կդնում եմ, ինքը հավաքում ավրեն, ինչ էլ մնաց, արդեն այդ ջուրը թափվելու է ու տոտիկները հիմա լվանալու եմ լավ սառը հոսող ջրի տակ ու նորից սառը ջրով դնելու եմ եփի։ Սելի հետևորդներ ջան, ես այդ աշխատանքը կատարեմ ու նորից կմիանանք, ցույց կտամ ինչ եմ անելու, հիմա ես թափեմ, երևի արդեն
փոխեմ եփի մոտավորապես մի ժամ կտևի եփելը պատրաստ կլինի կստուգեմ տեսնեմ եթե պատրաստ է արդեն կկատարենք մեր վերջի պրոցեսը մարինադը կպատրաստենք ու կդնենք մի կոմ սառը տեղ 1-2 օրից արդեն պատրաստ ալինում սիրելիներս երբ փոքր էի տատիկիս հետ գյուղ էի գնացել մատաղ էին եփում ուրեմն թղթի տոպրակով կհիշեք այն ժամանակ շուկաներում վաճառում էին մեծ թղթի տոպրակներ այդ թղթի տոպրակները բացում էին ու գցում էին մատաղի կացայի վրա կրթուրը եկած ժամանակ ու այդպես հավաքում էին մի ջուրը թափեմ Սերի հետևորդներ ջան վերջացրեցի լավ լվացի հոսող սառը ջրի տակ հիմա սառը ջուր եմ լցել նորից կացան միացնեմ տոտիկները լցնենք մեջը թող եփվի այդ ընթացքում ես պատրաստ եմ գազարը կանաչին սխտորը կտրտեմ եւ լավ եփել ընթացքում արդեն կավելացնեմ ջրին համեմունքները Մինչ մեր տոտիկների եւ գալը ուզում եմ գեղեցիկ շերտատել գազար մի հատ Արդեն սա մարինադը դնելու ժամանակին օգտագործելու սիրելիներս Սիրելի հետևորդներ ընդամենը այսքան մաղադանոս կարող եք նաև նեխուր վերցնել քարավուզ այսինքն շատ մանր էլ չի պետք կտրտելը ու սխտորնել այսպես կարող եք կիսել կարող եք նաև ձորկել քերիչով անցկացնել կարող եք մանր կտրտել ինչպես որ ձեր ցանկությունն է ամենակարևոր ամենանրաժեշտ բաղադրիչն է մարինադի համար սխտորը Այսքան բան սելի հետևորդներ ջան երբ արդեն տոտիկները կեփվի ես ընթացքում նաև ցույց կտամ դափնու տերևը գցելը մի փոքր աղեմ գցելու եւ կլոր պղպեղ ոչ ամբողջությամբ որովհետեւ մենք մարինադի հետ նաև նորից էլի գցելու ենք դափնու տերև այդ ջրինը չենք օգտագործելու օգտագործելու ենք սև պղպեղ Եվ աղաջուր ենք բռնելու, լցնենք մարինադի վրա, իմ չայլոց սառը ջրով ենք պատրաստելու, կան մարինադներ, որ ջուրը եռացնում, հովացնում են, նոր են օգտագործում, բայց սա այդպես չի, այսքանը սելիներս կհանդիպենք, երբ որ պատրաստ կլինի տոտիկները, այդ ժամանակ արդեն ցույց կտամ, ինչ ենք անում, սելի հետևորդներ ջան, արդեն տոտիկները եփվում է, ուզում եմ համեմունքները գցեմ, դափնու տերև մի քանի հատ, և գցելու եմ կլոր սև պղպեղ և բուրավետ պղպեղ խառն է միասին, ու մի փոքր էլ աղ եմ գցելու, համը լավը լինի, շատ չեմ գցում ընդամենը, սենց այսքան, այնքան համը լավ մեղմի, քանի որ պատրաստելու ենք մարինատ աղաջրով, պետք չի շատ աղ գցելը, այսքանը սելիներս
Եվ կեպի պատրաստ կլնի, արդեն ցույց կտան վերջնական պրոցեսը։ Սելի հետևորդներ ջան, տոտիկները արդեն եփել է, ցույց տամ։ Ստուգը մենք, եթե պատարագաղը շատ հեշտությամբ մտնում դուրս է գալիս, ուրեմն սա պատրաստ է։ Իրան շատ եփել էր, պետք չի, որ իրարից չընկնի տոտիկները։ Հիմա անջատում եմ, նորից մի հատ սառը ջրի մեջ եմ անցկացնելու, նոր հանեմ, դարսեմ։ Հիմա կտանեմ մոտիկ, եռը կտրվի, ու արդեն դարսենք մեր տարայի մեջ։ Վերցելի հետևորդներ ջան, արդեն բերեցի տոտիկները, լցնում եմ մի քանի կտոր գազար, դափնու տերև, կլոր պղպեղ, մի քիչ մաղադանոս, մի քիչ սխտոր։ Եվ դարսում ենք տոտիկները։ Հիմա երկրորդ շերտին եմ լցնում գազար, դափնու տերև, կլոր պղպեղ, մաղատանոս, սխտոր։ Հիմա շարենք մնացածը։ Եթե այսպես ցցված ոսկ օրեք, կարող եք նաև պոկել, քանի որ անտեղի ինքը տեղ է զբաղացնում, ավելով պետք չի մեզ ոչ մի բան։ Եվ վերջ տոտիկը դնենք, հիմա նորից ավելացնենք գազարը, մաղատանոս և սխտորները։ Մնացած սև պղպեղը կլոր ավելացնենք, հիմա պետք է պատրաստենք աղաջուր, ուրեմն վերցրել եմ մի լիտրից մի քիչ ավել ինքը սառը ջուրը, ավելացնում եմ մի լավ մեծ ճաշի գդալ աղ, խոշոր աղ, ժողովուրդ ջան, աշխատեք խոշոր աղով անել։ Հիմա խառնեմ, սելի հետևորդներ ջան, հիմա կդնեմ կափարիչը ու կդնեմ սառը տեղ, երկու օրից արդեն մեր մարինադը պատրաստ կլինի,
ու կփորձենք։ Այսքանը սիրելի հետևորդներ ջան, դուք էլ պատրաստ եք, քանի որ մոտենում է ամանորը, չնայած այստեղ չենք լինելու ամանորին, ամեն դեպքում խնդրել եք պատրաստեցի։ Ու ուտողը չունենք մենք, մեր չմսակերները չեն ուտում, մնալու է ինձ վրա, ինձ էլ հակացուցված է խոզի միս և այլն, շատ խորանամ, ամեն դեպքում հյուրեր կունենամ, մեծ սիրով կհյուրասիրեմ, կվայելեն։ Այսքանը սիրելիներս, տեսեք որքան գեղեցիկ ու որքան գրավիչ է տեսքը։ Այսքանը սիրելիներս, կհանդիպենք հաջորդ վլոգին։